Այդ երգն են քեզ համար, մոռացողին ճանաչում եմ, Էլվինա Զարա, Նադյա Սարգսյան, Սյուզան Մարգարյան, Ռուբեն Հախվերդյան, Ինչ կազմ ես ասում։ Արամոն, Էման, Առան, Արաքսին Մուշեղյան։ Արամոյին գիտեի, քաղաքից որպես լավ մելոման, ես որպես մելոման, իսկ ինքը Արամո արդեն, որովհետև գնացել էր ամառը այդ Յուրմալան։ Կոնսից գիտեի Առային ու Էմային ուղղակի սենց վիզուալ, բայց դեռ չեմ ճանաչում։ Այդտեղ ընկերացանք, ու Ռուբենը Արևշացյան քանդակագործ, որ հետս երգում ա եկել է։ Ինքն էլ ա գալիս, մեր ինստիտուտից երկուսով ենք, ես նկարչուհի, ինքը քանդակագործ։ Երգում եմ բան, մեկ էլ պապ ասեց Զարան, պապ, էս մասան ինձ լավ կա երգի, Շոշոն գիտես ոնց ա երգում, բան, ասեց Շոշո ջան, հլը արի, շատ անկեղծ, շատ անմիջական բան։ Գնացի, կանգնեցի, հիմա գետինն եմ մտնում ու երգեցի այդ կտորը, ասեց, Մերին Զարյան մոտեցավ, ասեց, անձնագիրդ կբերես Շոշո ջան։ Եկել եմ տուն, մամ, Փարիզ եմ գնում։ Ասեց, հա։ Ալես սեղանին այդ ընթրիքը կեր, կհավաքես սեղանը։ Մամ, Փարիզ եմ գնում։ Հա, հասկացա։ Ամաները կլվանաս։ Մամ, ասեց, լավ ասեց։ Երկու օրից անձնագիրս բերեցի, ասի, տեսար, չէիր հավատում։